Բարեմենամարտերի հայ վարպետ Արման Ծառուկյանը 1.5 տարի անց UFC-ի օկտագոն վերադարձավ ու տապալեց նորզելանդացի Դեն Հուքերին։ Շաբաթ կեսգիշերին մարտարվեստի բազմամիլիոնանոց երկրպագուների ուշադրությունը իր վրա սևեռած մարտի արդեն երկրորդ ռաունդի վերջում Ծառուկյանը խեղդող հնարքով ամրագրեց իր գերազանցությունը մրցակցի նկատմամբ։ 29-ամյա Ծառուկյանն օկտագոնում ունի 23 հաղթանակ եւ 3 պարտություն, իսկ 35-ամյա Հուքերը 24 հաղթանակ եւ 13 պարտություն։ Ծառուկյանի հաղթանակը մեծ ոգևորության ալիք բարձրացրեց ամբողջ աշխարհի հայերի շրջանում։ Դոհայի փողոցներում հայերի վանկարկումները տարածվում էին Կատարի մայրաքաղաքով մեկ։ Արաբական Էմիրություն իրենց հայրենակցին սատարելու են եկել նաև դասական մարտարվեստի հայ վարպետները, ըմշամարտի Հայաստանի հավաքականի անդամները։ Հաղթանակի համար թեթև քաշային կարգում UFC դասակարգման առաջին համար Արման Ծառուկյանը UFC-ից ստացել է $350,000 մրցանակային գումար, $50,000 բոնուս։ Ծառուկյանն իր ընկեր միջին քաշային կարգում UFC չեմպիոն Չեչեն Համզատ Չիմայևից նվեր է ստացել ձեռքի ժամացույց, որի գինը $150,000 է։